Zadala na tym szpitalu jest dosłownie. Jest pan Rosa. Էրիկ Ալեքսանյանը հրաժարվեց պաշտպանել նախկին փողվարչապետի շահերը Ռոբերտ Քոչարյանի ու Արմեն Գևորգյանի գործով դատական նիստում։ Ալեքսանյանը հեռացավ պաշտպանյալի ձեռքը սեղմելով ու ասելով. Գնում է, քանի որ դատավոր Դանի Բեկյանը իր նկատմամբ հակակրանք ունի։ Կամ խոսափողն են իմ ձեռքից վերցնում, կամ սահմանափակում են իմ հայտարարությունները, ախր ամեն ինչ այնքան ակնհայտ է։ Ալեքսանյանը շարունակում է. Դատավոր Դանի Բեկյանն արդեն ուղղակի չի կարողանում զսպել իր էմոցիաները։ Պատճառը փաստաբանի իր պահանջն է քրեական պատասխանատվության ենթարկել Դանի Բեկյանին բժշկական գաղտնիք բացահայտելու համար։ Այդ գործը հիմա Վճռաբեկ դատարան է հասել։ Խոսքը գնում է, այո, պարոն Գևորգյանի տիկնոջ, Տամարա Գևորգյանի բժշկական գաղտնիկը հրապարակելու հետ կապված։ Իդեպ, մինչ պաշտպանությունից հրաժարվելը, Էրիկ Ալեքսանյանը նկատողություն էր ստացել անցած նիստին առանց դատավորի թույլտվության նիստերի դահլիճը լքելու համար։ Իսկ անցած նիստին պաշտպանը հեռացել էր նիստերի դահլիճից, քանի որ դատավորը նախ չէր քննարկել Արմեն Գևորգյանի դեմ վարույթը կասեցնելու հարցը նրա անձեռնմխելիության հիմքով, հետո մերժել էր դատավորին ինքնաբացարք հայտնելու միջնորդության քննարկումը։ Ինչ փոխվեց ընտրություններից հետո ձեր դիրքորոշման մեջ, ինչ փոխվեց, այսինքն հիմա դուք ինչ արեցիք, կարող եք բացատրեք։ Դատավոր Դանի Բեկյանը հարցերի չէր պատասխանում, ասում էր, որ ինքն է հարցեր տալիս, իսկ հարցը հետևյալն էր. Գևորգյանը նոր պաշտպանի կարիք ունի։ Այո, անպայման, ես ուզում եմ պաշտպան ունենալ, որովհետև իմ գործը բավականին բարդ է, տարբեր դրվագներով են եւ այլն։ Դատարանը Գևորգյանին մինչև սեպտեմբերի 28-ը ժամանակ տվեց նոր պաշտպան գտնելու համար։ Էրիկ Ալեքսանյանն էլ հայտարարեց, այս պահին հրաժարվում է այս գործով պաշտպանությունից, բայց կշարունակի մնալ Գևորգյանների ընտանիքի փաստաբանը։ Արփիսկեսյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։